Բնականաբար ակնհայտ է, որ այդ հայտարարությունները վերաբերվում են ադրբեջանական կողմին, բայց հստակ չէ հայտարարությունների տեքստը, եւ մենք բազմիցս նշել ենք, որ ժամանակն է, որ պետք է հասցեական հստակ հայտարարություններ լինեն, ովքեր են սադրիչները, ովքեր են հրահարողները։ Եվ որևէ մեկ անգամ մեր գովունակությունը չենք հայտնել այդ կապակցությամբ, եւ բնականաբար մենք պետք է պնդենք, որ միջտարիտարկման սարքերի արկայությունը պարտադիր է, որովհետև մենք պնդում ենք այդ փաստը, իսկ ժխտում ենք հարևան մեր երկիրը, ժխտում է, եւ նրանք ամեն ձևով ոչնչացնում են միջտարիտարկման սարքերի տեղադրմանը։ Եվ բնականաբար մենք պետք է ասնենք այն բանին, որ միջազգային հանրությունը առավել եւս Մինսկի խումբը հասցեական տա գնահատականներ։ Մենք դեռ գոհ չենք այդ հայտարարություններից, բայց ակնհայտ է, որ դա վերաբերում է Ադրբեջանին։